Յոլչյան Production-ը ներկայացնում է Յոլչյան Production Մեր հայրենիքի պահապանը 1992 թվականի հունվարի 28-ից ի վեր արդեն 29 տարի հայոց բանակի օրը հայկական տոնացույցի ամենակարևոր ու պատասխանատու օրերից մեկն է։ Մեր հպարտությունն է հայոց բանակը, Արցախյան ազատամարտի կրակներում ծնված հայոց բանակը, որ անցավ կայացման դժվարին ճանապարհ ու պատմական փուլեր, շնորհիվ իր իրագետ ու բանիմաց հրամկազմի, խիզախ ու հերոս զավակների հայ ժողովրդի պարգևեց Արցախյան առաջին պատերազմի փառահեղ հաղթանակ, գրեթե 30-ամյա խաղաղություն, պաշտպանված սահմաններ, հույս ու հավատ մեր հայրենիքի վաղվա օրվա ու ճակատագրի նկատմամբ։ Շնորհավոր տոնդ հայոց բանակ, շնորհավոր տոնդ հայ զինվոր։ Մեզ բացակաչ դնեք խորագրով միջոցառումը նվիրված հայոց բանակի 29-րդ տարեդարձին սկսում ենք Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցու հոգևորվողի Տեր Օսեր Քահանա Հովհաննիսյանի օրհնությամբ։ Հայոց բանակը քանի դեռ կանգուն է, քանի դեռ կա նաև Հայաստան աշխարհը։ Շնորհավոր թող լինի հայոց բանակի տոնը, հայ ժողովրդի տոնը։ Սա միայն բանակինը չէ, սա նաև ժողովրդին է։ Ափսոս, որ նաև ունեցանք Արցախյան գոյամարտին նահատակներ, անմահացածներ, ունեցավ յուրաքանչյուր համայնք, ունեցավ յուրաքանչյուր քաղաք, բոլորն են ունեցան զոհեր, բոլորինս է այդ զոհերը, այդ անմահները, ովքեր որ անմահացան անուն մեզ, անմահացան անուն հայրենիքի, և բոլորս էլ պարտավոր ենք հիշելու և իրենց տոնը նաև շնորհավորելու։ Պետք է միահամուռ լինենք մեկ ազգ, մեկ հայրենիք և մեկ եկեղեցի։ Այս միության համար պիտի շատ աղոտ բարձրացնենք, շատ աղոտ հանենք, որպեսզի լինենք մեկ ազգ, մեկ հայրենիք և մեկ եկեղեցի։ Այստեղ կլինի նաև հզոր մեր հայոց բանակը, այդ միության մեջ։ Ուստի եկեք միասին այս իսկ մտորումներով և աղոտ հանենք և տերունական աղոտ կբարձրացնենք առ Աստված մեր հայոց բանակի համար, ամրության համար և անսասանության համար, նաև մեկ ազգ, մեկ հայրենիք և մեկ եկեղեցի լինելու համար։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկես արքայություն քո, Եղեցին կամ քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազոր, ուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանինս մեզ զիպորցություն, այլ փրկեազ մեզ իչարեք, զիքոյի արքայություն և զորություն և հարկ հավիտյանս ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս ասված մեր, պահիր, պահպանիր և օրհնիր ազգս հայոց, եկեղեցիս Հայաստանյաց, բանակս հայոց, Տեր Աստված մեր, պահիր, պահպանիր և օրհնիր նաև մեր զինվորներին, ընդհովանյան սուրբ և պատվական խաչի ոտքովի խաղաղության, փրկիր երևելի և աներևույթ թշնամիներից, արժանավորիր գոհության փառավորենք, ըստ քեզ, ընդհոր և ընծրկող օգույթ, այժմ և միշտ և հավիտյանս Դավիթենից, ամեն։ Ով է ասում, որ հայոց բանակը 29 տարեկան է։ Ոչ, հայոց բանակը 29,000 տարեկան է։ Մեր բանակը հայկի ժամանակներից է, Տիգրանի ու Արամի ժամանակներից, տեսել է միլիոնավոր մայրամուտներ ու այգաբացներ, անցել աղջամուժների միջով, ունեցել պատվող պարտություններ ու փառահեղ հաղթանակներ, և այդ գոյապայքարներում նահատակված մեր բոլոր հերոսները փառքիշող են ու վեհություն, որոնց անունները ոսկե տառերով են գրվել մեր պատմության էջերում, փառք մեր բանակին ու մեր հերոս զինվորներին։ Thank you.
Քեզ հայրուր տեղով խոցեց թշնամին, բայց ազատ տեղով իր սիրտը խոցվեց։ Ես ամբողջովին քոնն եմ, հայրենիք, եւ մոմի նման ճամփեքիդ վրա քո փառքի համար թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ իզնից չի մնա։ կրկնվելու հատկություն ունի։ Մենք դեռ ունենալու էինք մի նոր Արցախյան երկրորդ պատերազմ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի ստացվեց պատերազմի առաջին լուրը։ Առավոտյան 7:10-ին Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ սկսել է օդային ու հրթիռային հարվածներ։ Առաջնագծում կանգնած հայոց բանակի ու հայ զինվորի կողքին պատերազմի առաջին իսկ օրը անվախ ու անվարան մի մարդու պես ոտքի ելան ու մարտի տաշ նետվեցին կամավորականը, պահեստազորայինն ու աշխարհազորայինը։ Ակնկալելով հաղթանակ, նրանք մեծ հավատ ունեին առ Աստված։ 44 օր շարունակ նրանք կենաց ու մահու կռիվ տվեցին։ Ադրբեջանի ու նրան աջակցող Թուրքիայի, Իսրայելի ու սիրիական ահաբեկիչների դեմ, բայց ուժերն անհավասար էին։ Հայկական կողմը կորցրեց իր պատմական հայրենիքի, Արցախի զգալի մասը, հազարավոր հայորդիների, ունեցավ հազարավոր հաշմանդամներ, խոխողված ճակատագրեր, անհետ կորածներ, երևարվածներ ու դարձավ տարագիր։ Հանուն հայրենիքի փրկության համար Սպիտակի տարածաշրջանը ևս ունեցավ իր հերոս նահանգակները։ Խաղաղության ու պատերազմի արջերբաժիներում կանգնած են նրանց հոգիները, անվհել ու անմտում, խիզախ ու մարդունակ, և մեր պարտքն է նրանց բացակաչ դնել։ Անուն առանուն, բոլորին, անխտիր, նայել նրանց աչքերի մեջ, արերեսվել, փառաբանել ու կրկնել, ձեզ բացակաչ չենք դնի։ Խոնարհում ու անմար հիշատակ ձեզ, մեր հերոս տղեր։ Խաչատրյան Գագիկ Վարուժանի ծնվել է 2000 թվականի հուլիսի 13-ին քաղաք Սպիտակում։ Սովորել է թիվ 5 միջնակարգ և Անանյա Շիրակացու անվան թիվ 8 միջնակարգ դպրոցներում։ Ավարտելուց հետո ընդունվել է Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի ծրագրավորման ֆակուլտետ։ 2019 թվականին հունվարի 28-ին զորակոչվել է հայկական բանակ, ծառայել է Վայքի զորամասում, մասնակցել է Արցախյան պատերազմին և հոկտեմբերի 16-ին Իշխանաձորում վիրավոր ընկերոջը օգնելու ժամանակ զոհվել է հակառակորդի անօդաչուի հարվածից։ Այբեզյան Մկրտիչ Դավիթի ծնվել է 2001 թվականի հոկտեմբերի 17-ին քաղաք Սպիտակում, սովորել է թիվ 5 միջնակարգ դպրոցում, 2015 թվականին ընդունվել է Սպիտակի պետական քոլեջ, ավարտելուց հետո 2019 թվականին զորակոչվել բանակ, ծառայել է Արցախի Հանրապետությունում, Արալար կոչվող զորամասում, սեպտեմբերի 27-ից մասնակցել է մարտական գործողություններին,
կռվել ամենաթեժ կետերում, եղել է հրետանավոր, անմահացել է հոկտեմբերի 3-ին։ Այվազյան Ազատ Արմենի ծնվել է 2000 թվականի օգոստոսի 19-ին Սպիտակ քաղաքում։ Սովորել է Սպիտակի թիվ 1 հիմնական դպրոցում։ Այնուհետև ընդունվել է Սպիտակի պետական քոլեջ։ Ուսումը ավարտելուց հետո 2019 թվականի հունվարի 15-ին զորակոչվել է հայկական բանակ։ Անցել է ծառայության Արցախի Հանրապետության Մարտակերտի զորամասում։ Մասնակցել է մի շարք շրջանների պաշտպանական մարտերի և հոկտեմբերի 17-ին զոհվել է մարտական գործողությունների ժամանակ, արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի։ Արաքելյան Արծրուն Մերուժանի ծնվել է 2001 թվականի օգոստոսի 15-ին Սպիտակ քաղաքում։ Սովորել է Սպիտակի Սուրեն Ավետիսյանի անվան ավագ դպրոցում։ Մասնակցել է բազմաթիվ ինտելեկտուալ մրցույթների օլիմպիադաների, գրանցելով մեծ հաջողություններ։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետ։ 2020 թվականի հունվարի 19-ին զորակոչվեց հայկական բանակ։ Արծրունը անմահացավ մարտի դաշտում, մնաց հավերժ պատերազմում, որ խաղաղ երկինք բերի բոլորիս։ Թումանյան Արտյոմ Հայկի ծնվել է 2001 թվականի դեկտեմբերի 8-ին քաղաք Սպիտակում։ Սովորել է Սպիտակի թիվ 1 հիմնական դպրոցում։ 2015 թվականին ընդունվել է Սպիտակի պետական քոլեջ։ Կիսատ թողնելով ուսումը 2019 թվականին մեկնել է ծառայության Արցախի Հանրապետության Մադաղիսի զորամասում։ Առաջին իսկ օրից մասնակցել է թեժ մարտերին, հոկտեմբերի 3-ին կռվի ժամանակ վիրավորվել և մահացել է։ Ավետիս Վարդանյան Սլավիկին ծնվել է 2001 թվականի նոյեմբերի 15-ին Սպիտակ քաղաքի Ջրաշեն գյուղում։ Սովորել է Սպիտակի թիվ 5-րդ դպրոցում։ Այնուհետև ուսումը շարունակել է Անանյա Շիրակացու անվան թիվ 8-րդ դպրոցում։ 2020 թվականին զորակոչվել է ծառայության Արցախի Հանրապետության Հադրութի զորամաս։ Մասնակցել է Հադրութի պաշտպանական մարտերին։ Պատերազմի ընթացքում դրսևորելով խիզախություն, նրան պարգևատրում են լավագույն դիրքապահ շքանշանով։ Զոհվել է նոյեմբերի 7-ին։ Աջամյան Գոր Վարուժանի ծնվել է 1988 թվականի օգոստոսի 27-ին քաղաք Սպիտակում։ Ավարտել է Սպիտակի թիվ 4 միջնակարգ դպրոցը։ 2014 թվականից աշխատում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության Լոռու մարզային վարչության Սպիտակի բաժնում որպես ոստիկանության ավագ, ամուսնացած է, ունի 2 երեխա, զոհվել է Շուշիում հոկտեմբերի 4-ին։ Մայակ Հայրապետյան Գագիկի ծնվել է 1993 թվականի փետրվարի 4-ին քաղաք Սպիտակում։ Սովորել է Սպիտակի թիվ 1 հիմնական դպրոցում։ Ավարտելուց հետո ընդունվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Ավարտելուց հետո մեկնել է ծառայության Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի գյուղ Խորաթաղում, պաշտպանության բանակի կապիտան է, մասնակցել է թեժ մարտերին, հոկտեմբերի 21-ին զոհվել է Կարմիրեվաց շրջանում, ամուսնացած է, արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի և արիության մեդալի։ Գասպարյան Գևորգ Կարապետի ծնվել է 1985 թվականի օգոստոսի 23-ին քաղաք Սպիտակում։
Սովորել է Սպիտակի Ալեքսանդր Մյասնիկյանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Պատերազմի առաջին իսկ օրից կամավոր մեկնել է Արցախ։ Լինելով սերժանտ, ընդգրկվել է հատուկ ճակատայինների խմբում, մասնակցել է ռազմական տարբեր գործողություններին և հոկտեմբերի 9-ին Ջաբրահիլի պաշտպանական մարտերում զոհվել, ամուսնացած է, ունի 3 երեխա։ Այվազյան Ռաֆիկ Համլետի ծնվել է 2001 թվականի փետրվարի 27-ին քաղաք Սպիտակում, սովորել է թիվ 1 հիմնական դպրոցում, այնուհետև ընդունվել է Վանաձորի ճարտարագիտական համալսարան, 2019 թվականին զորակոչվելով հայկական բանակ ծառայել է Մեղրիում, արժանացել մի շարք շնորհակալագրերի, զոհվել է Արցախում մղվող պաշտպանական գործողությունների ժամանակ հոկտեմբերի 9-ին թշնամու ականի պայթյունից։ Ջուլհակյան Վալոդիա Գրիշայի, ծնված 1989 թվականի հունիսի 26-ին Սպիտակ քաղաքում, սովորել է Սպիտակի թիվ 4 միջնակարգ դպրոցում, սեպտեմբերի 28-ից կամավոր մասնակցել է Արցախյան պատերազմին, եղել է հակատանկային հրետանու մասնագետ, առաջին իսկ օրերից մասնակցել է թեժ մարտերին, Կորնիձորում, Հադրութում, Մարտունիում, Լաչինում, զոհվել է Մարտունիում նոյեմբերի 8-ին։ Թանգաբեկյան Գևորգ Հայկի ծնվել է 1977 թվականի սեպտեմբերի 20-ին քաղաք Սպիտակում, ավարտել է տեղի թիվ 3 միջնակարգ դպրոցը, ամուսնացած է, ունի 3 զավակ, կամավոր մեկնել է Արցախի մարտերին, մասնակցել Շուշիի պաշտպանական մարտերին, զոհվել է նոյեմբերի 7-ին Շուշիում։ Ծնվել է 2001 թվականի հունիսի 4-ին քաղաք Սպիտակում, սովորել է թիվ 1 հիմնական և Սուրեն Ավետիսյանի անվան դպրոցներում, դպրոցն ավարտելուց հետո 2019 թվականի հուլիսի 10-ին ընդունվել է Երևանի պետական պոլիտեխնիկական համալսարան, 2020 թվականի հունվարի 10-ին զորակոչվել է բանակ ծառայության անցնելով Գյումրիում, 6 ամիս ծառայելով ստացել է կրտսեր սերժանտի կոչում և տեղափոխվել է Արցախի Հանրապետության ներքին Հորաթաղ գյուղ, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին զոհվել է Թալիշում։ Մարգարյան Վլադիմիր Սպարտակի ծնվել է 2002 թվականին Գյուղ Լեռնապարում, տեղափոխվել է քաղաք Սպիտակ, սովորել է թիվ 2 միջնակարգ և Սուրեն Ավետիսյանի անվան հիմնական դպրոցներում, ավարտելուց հետո ընդունվել է Երևանի ֆիզկուլտուրայի ինստիտուտ, 2020 թվականի ամռանը զորակոչվել է բանակ, ծառայել է Արցախի Հանրապետությունում, մասնակցել է թեժ մարտերին Ջաբրայիլում, վիրավորվելու ժամանակ և գիտակցության չգալով մահացել հոկտեմբերի 24-ին։ Մխիթարյան Նիկողոս Էդվարդի ծնվել է 2020 թվականի սեպտեմբերի 6-ին
Լոռու մարզի Ջիրաշեն գյուղում։ 2018 թվականին ընդունվել է Վանաձորի ճարտարագիտական համալսարան։ 2019 թվականին զորակոչվել է Արցախի Հանրապետություն։ Մասնակցել է մի շարք թեժ պատերազմական գործողությունների։ Հոկտեմբերի 18-ին ընկել է հերոսի մահով։ Սովորել է Սպիտակի պետական քոլեջի ծրագրավորման բաժնում։ 2019 թվականին զորակոչվել է բանակ, ծառայել է Մարտունի երկրորդ զորամասում, վիրավորվել է մարտական գործողությունների ժամանակ, այնուհետև զոհվել։ Մեսրոպ Սերոժայի Վարդանյան ծնվել է 1990 թվականի մարտի 13-ին Լոռու մարզի Լեռնանց գյուղում։ Սովորել է տեղի միջնակարգ դպրոցում։ Ուսումը շարունակել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Ծառայության է անցել Արցախի Հանրապետության զինված ուժերում։ Ունի մայորի կոչում, ամուսնացած է, ունի 2 զավակ։ Իր կատարած սխրանքների համար առաջադրվել է մարտական խաչ առաջին աստիճանի և բազմաթիվ այլ շքանշանների, զոհվել է Շուշիում վիրավոր տղաներին օգնելիս։ Արմեն Արսենի Բադալյան ծնվել է 1998 թվականի սեպտեմբերի 14-ին Լոռու մարզի Լեռնանց գյուղում։ Ավարտել է ՀԱՊՀ Վանաձորի մասնաճյուղի տրանսպորտային համակարգերի բաժինը։ Ավարտելուց հետո անցել է ծառայության Արցախի Հանրապետությունում։ Զոհվել է սեպտեմբերի 27-ին մարտական գործողությունների ժամանակ։ ծնված 1998 թվականի նոյեմբերի 15-ին Լոռու մարզի Նոր Խաչկապ գյուղում։ Սովորել է տեղի դպրոցում, զորակոչվել է հայոց բանակ, ծառայել է Արցախի Հանրապետությունում, զոհվել է հոկտեմբերի 20-ին Ուբաթլուի համառ մարտերում։ Նիկողոսյան Կարիկ Գագիկին ծնվել է 1993 թվականի սեպտեմբերի 17-ին Լոռու մարզի Լեռնանց գյուղում։ Որպես կամավորական մեկնել է Հադրութ, այնուհետև մեկնել է Շուշի, որպես հետաձիգ նռնականետով։ Շուշիում թեժ մարտերի ժամանակ նոյեմբերի 7-ին զոհվել է հակառակորդի արձակած կարկից։ Հավերժ փառք մեր հերոսների։
Սարկը կոզոր Նամուն անզոր Ձգի Պիտի բերի Շուկան կգո Վական է այսօր Հաղթոս կրդիկ տեղի Ձերքերում է քո Կիշերը մեր խաղաց Աղթանյան կմոտ է Դիմաց իրարցած Պիտի ծածանվի Ձերոշը լացի Կռիվը քո կռիվ դրեք Բայց դու դաշտում Հերոսի որ քեզ ամենին Այն է պաշտում Դու գնացի որ մեզ խաղակերքի Քո շամին նորից ունենք մեր հայրենի Իմ զինվոր եղբայր, դու խոստացել ես, հաստատ պիտի գա, թեկուզ մի քիչ ուշ, բայց գիտեմ կգաս, ուզում եմ որ գաս խոհամած գեստով, ուզում եմ որ գաս պատվով հարգանքով, ուզում եմ որ գաս չքանշանով, ուզում եմ որ գաս հպարտ հայացքով, ուզում եմ որ գաս փոգիր կվազնեմ, քո գալու լուրը աշխարհին հայտնեմ։ Մենք աղավիներ ենք բաց թողնում երկինք խաղաղություն տարածելու համար, բայց մեր խաղաղությունը բերում են մեր արծիվները, մեր արծիվ տղերքը, եւ ամեն անգամ կրկին ու կրկին հիշելով նրանց, լուրջ շնորհակալություն կհայտնենք։ Մենք ապրում ենք նրանց շնորհիվ։ Կյանքը ծովեցի հանուն կյանքի Խաչ դարձար գաղթում հայոց վանքի Քո հավատն ուժեղ է թշնամու Մահ է սարսափում քո քաջ ոգու Կյանքը ծովեցի հանուն կյանքի Խաչ դարձար գաղթում հայոց վանքի Հայրենիքը նորպես աղոթում Հայր Աստված հեռու կույր գնդակից Մեր խաղաղի շերը քո ձեռքում է Այս զինվոր անպար մեր բանակին Տղեր, դուք ընկաք, որ մենք վերապրենք, դուք հավերժացաք, որ մենք փյունիկ բենք, դուք մարտնչեցիք, որ մենք չընկրկենք, ահա, սխրանքը ձեր ձեռքով կերտած կիսատ թողեցիք, ձեր կյանքի դիմաց, դուք կռվի ելաք հաղթանակ ոգով, և մարտնչեցիք կյանքով ձեր խոնար, հաղթանակ կերտիք միայն ձեզ համար, ու մենք ամոթխած ձեր արյան դիմաց գլուխ ենք կախում մեղավորի պես, կիսատ մնացած կռիվը այսօր սգի վերածվեց համայն հայության, դուք ելաք կռվի ինչպես հաջորդի, մենք ելանք ոտքի մեղավորի պես, թե մեկ օր ներեք մեր անզոր ազգին և մի օր եթե կրկին գամ այցի, եռաբլուրի բարձրունքում կանգնեմ, ամբողջ իմ հոգով բարձր բղավեմ, ներեք մեզ տղեր, ներեք, որ ապրենք, ներեք, որ կրկին մենք ոտքի ելնենք, կրկին մեր դրոշը մեր վեր բարձրացնենք, ներեք մեզ տղեր, որ մենք էլ հաղթենք, և մեր կռվի մեջ մեզ վահան եղեք, եղեք սարսափը թշնամիների, տվեք մեզ ուժը ձեր անունների, ներեք մեզ, եթե կարող եք։ Այսօր դժվարին ժամանակներ է ապրում մեր ազգը։ Մենք կորցրեցինք հայրենիք, որը ձեռք էինք բերել 6000 զոհերի գնով և պահել 26 տարի չունենալով լայնամասշտաբ պատերազմ։ 44 օրյա պատերազմում կորցրեցինք գրեթե ամեն ինչ։ Առաջին պատերազմում ազատագրածն ու շատ ավելի, տալով հազարավոր զոհեր։ Ինչ է որ լինի, ուշ թե շուտ մեր բանակը դեռ ունենալու է իր բեկումնային հաղթանակները։ Իսկ Արցախը միշտ կմնա հայկական, Շուշին էլ կվերադարձնենք,
կվերակերտենք ու կշենացնենք։ Սա միայնակ խոսքեր չեն, սա ճակատագիր է, որի համար պետք է անձնվիրաբար մեկարել։ Ատամը դու ամենքի մոտ, բացեի բաց լալու իրավունք չունես, թեկուս վիրավոր, թեկուս առնական, զենքերը տալու իրավունք չունես, դու հայ բանաստեղծ, ինչ էլ որ լինի, վերջի զինվոր տելիկնի հուսահատ, քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունես։ Մենք դեռ երազում ենք կատարելու, վրեժ ունենք պատմությունից դեռ հանելու, բարենք, միջև ողջ հայրին մենք անպարենք և այս պարը մասից լեռան լանջի պարենք։ Բանակի 29-րդ տարեդարձին նվիրված մեր միջոցառումը Սպիտակի մշակույթի տան սաների մասնակցությամբ։ Փառք ու պատիվ քեզ, հայ հյուսմանակ, փառք ու պատիվ քեզ, հայ զինվոր, դուք մեր հույսն եք ու անհավերը։